Սկզբնակետը հանրապետության հրապարակ երթուղին մետրոյով դեպի Գարեգին Նժդե։ Ներկուսակցական քարոզարշավի շրջանակներում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ու թիմակիցների շրջայցն այսօր Երևանում էր։ Երևանցիների խնդիրները տուրիստական ավտոբուսների հարցերից մինչև առողջապահական ու աշխատանքային դժվարություններ երկրի ղեկավարի ուշադրության կենտրոնում։ Իսկ ամենաշատը հենց առողջական հարցերով էին քաղաքացիները դիմում Փաշինյանին։ 150,000 դրամ աշխատավարձ ստացող քաղաքացին դժգոհ է բժշկական խորհրդատվությունների բարձր գներից, բայց եթե օրինական գրանցված աշխատող է, հարկերը ներառյալ կարող է լինել առողջության համընդհանուր ապահովագրության համակարգի շահառու։ Եթե այդ գինը գրված է, որ կոնսուլտացիան արժի 10,000, դա ուրեմն օրինական վճար է։ Եթե չարժի, ուրեմն չէ։ Հիմա դուք որպես քաղաքացի, մենք ձեզ համար ստեղծել ենք հնարավորություն։ Ասցիք, որ աշխատում եք, 200,000 դրամ աշխատավարձ ստացողը դառնում է առողջության ապահովագրության շահառու եւ այդ որևէ վճարում ընդհանրապես որևէ վճարում հասկացա անգիր վարչապետ։ Մեկ այլ քաղաքացու հետաքրքրում էր 6 տարեկան երեխայի անվճար դեղորայք ստանալու իրավունքի վերականգնման հարցը։ Եթե ցանկանում են շարունակել, ապա պարտավոր են երեխային անձնագրավորել, տեղեկացրեց վարչապետը։ Պարոն վարչապետ, մետրոպոլիտեն ծառայությունը ընթանում է բնական ծառայության տեսուր ոստիկանության լեյտենանտ Աղաջանյան։ Դեպի Գարեգին Նժդե կայարան ճանապարհին զրույցը շարունակվում է ուղևորների հետ։ Երկխաղաքացիություն ունեցող այս կինը Ռուսաստանի Դաշնությունում ապահովագրություն ունի, ցանկացավ տեղեկանալ, թե արդյոք իրավունք ունի օգտվել նաև մեր համակարգից։ Ըստ օրենքի համընդհանուր ապահովագրությունից նա 65 տարեկան դառնալուց հետո կարող է օգտվել։ Քաղաքացիները մեծամասամբ գոհունակությամբ էին ընդունում Հայաստանը խորհրդանշող քարտեզ կրծքանշանը, սակայն բացառություններ եղան։ Ղարաբաղից տեղահանված կինը նվերից հրաժարվելու իր պատճառը ներկայացրեց։ Ինչ քարտեզն եք տներեք։ Ավելի քարտեզ, խանգարում եք ինքնին։ Հա, շատ լավ, շատ լավ։ Բայց ձեր տղան էս քարտեզում է ապրելու, այդ հաշվի առը։ Իգուցե հիմա, բայց Էլ բաց չկա, մենք չենք թողելու, մենք չենք թողելու, որ այդ ձեր գաղափարաբանությունը տասնյակ հազարավոր ղարաբաղցիներ այսօր Հայաստանի քաղաքացիություն են ստացել եւ բնակավորվում են Հայաստանում։ Այդ մարդկանց իզուր, ես մենակ մի բան եմ խնդրում ձեզ, այդ բանդախտության բանը միտումը պետք է անել, պետք է հանդարտվել։ Այնուհետ զրույցը շարունակվեց առևտրի կետերում, որտեղ դժգոհ էին օնլայն հարթակների ավելացման պատճառով տեղական արտադրանքի վաճառքի ծավալների կրճատումից։ Հիմա տեխնոլոգիաները աճում են եւ բազմաթիվ մարդկանց ուղղակի հարմար է տենց բան։ Ես օրինակ ասեմ, ես ինքս կյանքում երբեք բանում, ասենք, Թեմուից եւ այլն այդ կարգի պլատֆորմներից առևտուր չեմ արել, բայց ես զգում եմ, որ երեխեքը գնալով ավելի ու ավելի շատ բաներ Սեպտեմբերից պետք է կարողանանք նաեւ մենք այնտեղ վաճառք անենք, փորձնական վաճառք, հետո արդեն անցնենք ամբողջական ծավալի, որովհետեւ ըստ էության այդ process-ներին շատ դժվար է դիմադրել, այսինքն թվայնացումը գալիս է մեր տուն ամենքում եւ հնարավոր չի դիմադրել, պետք է փորձենք դրանց օգուտներից։ Գյուղատնտեսությամբ զբաղվող տղամարդն էլ առիթը բաց չթողեց վարչապետին հայտնելու իր խնդրի մասին։ Հողատարածքների սեփականաշնորհումը կրկնակի թանկացել է, դրան գումարած նաև կոմունալ ծառայությունների միացման վճարները։ Ջրի հետ կապված ջրի թույլտվությունը առանց քաշելու մենակ թույլտվությունը 8 միլիոն դրամ է կազմում։ Հիմա գիտեք խնդիրը տեսեք ինչի մեջ է։ Այդ ամեն ինչը սահմանված է սակագներով, այդ սակագներն ենթադրում եմ հեռավորության հետ կապ ունի, որովհետև եթե տունը ասենք հիմա այստեղ ենթադրում է ենթակառուցվածքը կա, այս շենքում որ քաշելու լինեն, դա գումարը էականորեն էժան կլինի, բայց հիմա հասկացանք մենք ձեզ, որ մենք պետք է նայենք, թե ինչ հնարավորություններ ունենք այդ ամեն ինչը ավելի մատչելի դարձնելու։ Տեղացի շինարարները միգրանտների ժամանումից հետո վարձատրության չափի խնդիրներ են ունենում։ Գործադուն գերադասում է էժան աշխատուժը, իսկ միգրանտները այդպիսին են, որովհետև ըստ քաղաքացու գրանցված չեն։ Ամրանագործ քաղաքացին հայտնեց իր տասնյակ գործընկերները անգործ են մնացել։ Արսեն Թորոսյանը պարզաբանեց, թե որն է պատճառը։ Այս մարդկանց մեծ մասը աշխատանքային թույլտվությամբ չի եկել Հայաստան, որպես տուրիստ եկել մնացել։ 90%-ը հիմա մենք փոխում ենք օրենսդրությունը, որպեսզի իրենք հեշտ ստանան թույլտվությունը, մգնեն դրանից զբաղվում, որպեսզի միանգամից օրինական հիմքերով գան եւ հարկերը, որտեղ Վարչապետը խոստացավ օգնել ավելի բարձր վարձատրությամբ աշխատանք գտնելու հարցում։ Շրջայցի ընթացքում տասնյակ քաղաքացիներ էին մոտենում, իրենց աջակցությունը հայտնում Նիկոլ Փաշինյանին։ 5-րդ մասիներից ես դու ես։ Այո, ճիշտ է։ Հազիվ այն վախտովներ անկնեն, այսպես չէր կարող ժողովուրդը, վերևից ավտոմատներով, սենց։ Ну, հիմա էլ ավտոմատներով մարդիկ կանեն, չի ոչ։ Կարող մարդ մոտիկ կանա։ Այդ ուրիշ բան։
Շնորհակալ եմ։ Իմ խնդրանքն է, որ դուք պարտավոր եք վերընտրվելու, որովհետև գայլերի ոհմակը սպասում է ձեր չընտրվելուն։ Իմացեք ժողովրդին անտես չթողնեք։ Տեսեք, իմ ընտրվելը, մեր ընտրվելը կախված է բացառապես ձեզանից։ Մենք ուրիշ լծակ չունենք, քան Հայաստանի։ Բայց էլի իրանց ոնց ասեմ, աղբեսային գործողություններով ժողովրդին ամեն ինչ կանենք հիասթափացնեն ձեզանից։ Բաներ կա, որ պետք է դուք էլ չթողնեք, որ անեն։ Համաձայն եմ, նվիրեմ սրանից ձեզ մի հատ։ Էդ ի՞նչ է։ Հայաստանի քարտեզը։ Շնորհակալ եմ շատ։ Անպայման մենք համոզված եղեք մեզնից կախված ամեն ինչը մենք կանենք։ Շնորհակալ եք, որ այս դժվարին դժոխային փորձությունը ձեզ բաժին ընկավ։ Դուք եք այս Հայաստանի համար ընտրված անոթը։ Մենք կանգնած ենք աղոթքներով, դուք եք գիտենք եւ աղոթներով եւ ձեր գործերով։ Շնորհակալ եմ։ Աստված օրհնի։ Բարի եղբայր։ Հաջողություն ձեր գործերին։ Ես քեզ եղբայր։ Շնորհակալ եմ։ Մի առաջարկ բանա այս անգամ ընտրվելուց խնդրում եմ այնպիսի կարգավորումներ անել այս օլիգարխիկ համակարգը իսպար վերանալ։ Եղբայր, տեսեք, այդտեղ մի հատ նրբություն կա, էլի։ Ընդհանրապես այո, երբեմն իրավիճակներն ելնում, մեզ թվում է թե կա մի հատիկ գործողություն, այդ մի հատիկ գործողություն անում ես, որ այդ հարցը լուծվում է։ Իրականում դա գործողությունների շարք է։ Սահմանադրության կարգավորումները այնպես անենք, որ սրանք կպրտալու տեղ չունենան։ Դե չունենել էլի, չունենել էլի։ Այդ դերը կախված է սահմանադրություն։ Այո, համաձայն սահմանադրություն։ Դրա համար ուզում ենք հա, իհարկե։ Դրա համար նաև նոր սահմանադրության ընդունումը շատ կարևորում ենք եւ հույս ունենք, որ մեր ժողովուրդը այդ հարցին հա, էսել քեզ։ Իսկ ինչու այսպես կոչված նախկին թալանչիները բացի պետությունից խլածը վերադարձնելուց պատիժ չեն կրում, հետաքրքրում էր քաղաքացիներին։ Գողությունը արել են, փողը տան ու կրծեն են, դատվեն գոնե։ Չէ, ապօրինի գույքով, եթե ապօրինի գույքի մասին է, ապօրինի գույքի մեխանիզմը մենք ընենց ենք բարել, որ հաշտեցման մեխանիզմը լինի, 75%-ը վերադարձնենք, 25%-ը պահեն եւ տենց, այսինքն այն սկզբից է տենց ենք պլանավորել։ Այդ process-ների համար մեկը փող պետք է ծախսվի։ Եթե իրանք գալիս են ընդառաջ, որ փող չծախսվի, ասում ենք շատ լավ կոմպրոմիսի 25-ը պահեք, 75-ը վերադարձվի։ Վարչապետն ու թիմակիցները կանգ առան նաև գրախանութում։ Գիրք առեք ժողովուրդ։ Ոչինչ, առնենք, նվիրենք։ Պաուլո Կոելյոյի հիպին չեմ կարդացել ես։ Ես իմ գիրքն դու ինչ ընտրեցիր։ Փաշինյանին հարցով դիմեց նաև 2023 թվականից անհետ կորած զինծառայողի ծնողը, որդու անունը նախ գերիների ցուցակում է եղել, հետո հերքվել։ Իրոք հաստատվել է, հետո դուրս է եկել, անուն ազգանունով ճշտեք ինձ ասեք, հա։ Խնդրում եմ, ներողություն եմ խնդրում ես, որ ձեր ես հասկանում եմ, որ շատ մեղավոր եք, որ այդ հարցերի պատասխանները չենք կարողանում գտնել, բայց այնց չի, որ ինչ որ մի բան կա, որը պիտի անենք ու չենք անում, հավատացեք։ Շենքերի բակերում ու շենքերում էլ Փաշինյանը ողջունեց քաղաքացիներին, որոնք իրենց աջակցությունն էին հայտնում։ Սրտիկ, մի հատ ձեզ, մի հատ էլ պատուհանից ով որ նայում էր։ Ձեզ, բարև ձեզ։ Մենք ձեզ ենք ընտրելու։ Շնորհակալ եմ շատ։ Գայերի ողմակներին տապալի։ Դե այդ ենք անում էլի, բայց անընդհատ գիտեմ ձեզ դուր չի գալիս, որ անընդհատ ձեր օգնության կարիքն ենք զգում, բայց ժողովուրդ ջան, պետք է մի բան արձանագրենք, ժողովրդավարական հասարակությունում ընդհանրապես չի լինում, առանց ժողովրդի աջակցության ոչ մի բան չի լինում, որովհետև եթե մենք ասենք լավ, դուք մի աջակցեք, մենք կանենք, այդ նշանակում է մենք քայլ բան ենք անում, ոտք ենք դմնում դեպի ավտորիտար բռնատիրական ճանապարհ։ Ընդ որում հիմա մեզ արդեն սկսում են մեղադրել դրա համար։ Դրա համար չեն կարող ձեր օգնությունից հրաժարվել։ Ես դուսերից եմ։ Ուրախ եմ սա։ Շանշաշվիլին եմ։ Ցավը տարի։ Ոտը գաստված առաջ կգնաս։ Ձեզ նվիրեմ սրանից։ Նվիրի։ Դե որպեսզի մենք կարողանանք գազ տալ, պետք է մենք ձեզնից ակնկալում ենք ընտրությունների օրը գնանք։ Անպայման գնանք։ Նկարում եմ, այս կոտրած ոտով գնալու եմ, որ 2 ձեռով սենտրել եմ իմ բալին։
Շնորհակալ Ջանի Ղուրբան։ Շնորհակալ եմ։ Ամեն մեկին է ասածը շանտեղ չդնես։ Այսինքն ռիսկով ասում են, որովհետև ամեն մեկը իր մակարդակով է խոսում։ Դու արել ես ամեն ինչ, ոչ մեկը չի արել։ Իմացի նավսեկտա, դու չլինես, ես չլինեմ, բայց կանոնը գնալու է մինչև վեր։ Ողջույնից բացի քաղաքացիները նաև իրենց խնդիրներն էին բարձրացնում։ Բակերի վերանորոգման անհրաժեշտությունից մինչև կոյուղիների խնդիրներ, որոնց լուծմամբ Փաշինյանը համապատասխան պաշտոնյաներին առաջարկում էր զբաղվել։ Գիտեի, որ կառավարություն ծրագիր կար, Կառավարությունը հիմա գիտեք ինչ հանրակացարանները հնարավորինս չէ, բայց հանրակացարան եղել է, հիմա դա ձեր սեփականությունն է, ճիշտ է։ Ու վթարային է։ Հիմա մենք ինչ ենք ուզում անենք։ Հետևյալ ծրագիրն ենք ուզում անենք։ Դուք գիտեք, որ եկամտահարկի վերադարձի բանը Երևանը ավարտվել է։ Հիմա մենք մի հատ ծրագիր ենք մշակում, որ եկամտահարկ այդ ծրագիրը աշխատի միայն այն դեպքերում, երբ որ ներդրողը գալիս է, վթարային շենքերի բնակիչների հետ պայմանավորվում է, իրանց շենքի տակի տարածքը ձեռք է բերում, այդտեղ կառուցում է նոր շենք, ձեզ տալիս է նոր տուն եւ ավել հարկերի եւ այլնի արդյունքում իր ներդրումները հետաբերում, այդ պարագայում եկամտային հարկի վերադարձը Երևանի համար կբացենք։ Հիմա այդ մեխանիզմով մեր հաշվարկով առնվազն մի մեծ մասի վթարային հարցերի շենքերի հարցը Երևանում լուծվելու է։ Շրջայցի ընթացքում փոքրիկ Շահանը վարչապետին ու թիմակիցներին ուղեկցեց իրենց բակ։ Ճանապարհին միասին ժինգյալով հաց համտեսեցին, իսկ բակում հայտնեց խաղահրապարակ ունենալու իր ցանկության մասին, նաև ասաց, որ ցանկանում է երգչուհի դառնալ։ Կարմիր վարդի ալնեմ սիրում, ուռիների լալն եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով թելիք մելիք հոգալն եմ սիրում։ Ռուսաստանի Դաշնության հետ եթե բարեկամ չենք, ապա գոնե չթշնամանանք։ Նույն թաղամասում մեկ այլ քաղաքացու բարձրացրած հարցն էր երկրի արտաքին քաղաքական ուղղվածության վերաբերյալ։ Բեռնափոխադրմամբ զբաղվող քաղաքացուն մտահոգում էին ապրանքների արտահանման խնդիրները։ Ես լավ հասկանում եմ, որ Ռուսաստանը գոնե մեզ բարեկամ չի։ Ու այսօր դուք տենում եք աշխարհում ինչա կատարվում, իմ համար բան հիմնական բարեկամներ ու թշնամիներ չկան։ Իսկ պետք է այդ բանը պետության շահերով շարժվենք առաջ։ Շատ լավ։ Ու քանի մեր ծիրանը Ամերիկա չի արտահանվում, բերեք որ երկիր որ արտահանվում է, իրանց հետ լինենք, չեմ ասում, այսինքն իրանց չհամարենք, որ իրանք ուժեղ են, մենք թույլ, բայց իրանց հետ հարաբերակցվենք սենց ավելի խելամիտ, էլի։ Պետք չի մի հատ պաշտոնյա, կարող է ինքը իր երեխեքը ծրագրավորող են, մենք Ռուսաստանի հետ ենք աշխատում։ Կարող է վաղն էլ ես ծրագրավորում եմ, զոհվող խնդիրն է չի։ Հիմա այն ինչ որ դուք ասցիք, սկզբից մինչև վերջ շարադրեցիք մեր կուսակցության եւ մեր կառավարության քաղաքական դիրքորոշումները։ Ուրեմն մենք հայտարարել ենք բազմիցս եւ ոչ միայն հայտարարել ենք, այլև իրագործում ենք բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն։ Ինչ նշանակում է քաղաքականությունը։ Այդ քաղաքականության առանցքային իմաստը այն է, որ որևէ հարաբերություն հավասարակշռությունից դուրս չթռնի, այսինքն չհավասարակշռված հարաբերություն մենք որևէ երկրի, որևէ միջազգային սուբյեկտի հետ չենք ունենում։ Դուք ասում եք Ռուսաստանը մեզ բարեկամ երկիր չի, ես համաձայն չեմ դրա հետ, Ռուսաստանը մեզ բարեկամ երկիր է, բայց նաև մեզ բարեկամ է Եվրամիությունը։ Ինչ վերաբերում է արտահանման եւ ներմուծման հետ կապված խնդիրներին, կառավարությունը դրանց տեղյակ է, բայց չկա մի խնդիր, որ ծագել է 2018-ից հետո, հայտնեց Փաշինյանը, ըստ նրա պետք չէ գնալ կտրուկ գործողությունների։ Ինչ պետք է անի կառավարությունը, ձեր կարծիքով, ձեր տեղ մարդու հետ հանգիստ առանց տեսախցիկների խոսեցի, մեծ հաշվով լուծելի հարցեր եւ լուծեցին գնացինք առաջ։ Ամեն օր հավատացեք, ամեն օր մենք այդ հարցերով զբաղվում ենք։ Մենք քայլ-քայլ գնում ենք նաեւ տնտեսության դիվերսիֆիկացման ճանապարհով, որովհետեւ այն խնդիրները, որ ասում եք, մենք պետքա բան անենք։ Նախ մեր տնտեսությունը մեծանում է, որովհետեւ մեր արտահանման պահանջարկն է մեծանում։ Մենք չենք կարող մի տեղ, երկու տեղ արտահանումով սահմանափակվել եւ այլն եւ այդպես շարունակ։ Այս քաղաքացին խոսեց նաև մի խնդրի մասին, որն այսօր բարձրացրել էին նաև ուրիշները։ Այսօր սա հանրապետությունը գիտի, որ մեր պետությունը ես դրան ձեզ չեմ մեղադրում, Քոչարյանի սերվիսից էլի ինչքան ուժ ունի ավտոյի առնում, օրինակ։ Մեկ էլ երկրորդ հարցս, էսի շատ նեղ հարց է, ներքին գործերի նախարարը ուժայինները, այսօր էս քաղաքի ես ձեզ լուրջ եմ ասում, ստա եթե մեկը չհամաձայնվի, կարամ իրան ապացուցեմ, որ ինքը սխալ է։ Մարդկանց լարվածությունը, ընտանիքի խնդիրներ ու լիքը խնդիրներ, գիտեք ինչից է կախված։ Երկիրը վխտում է նարկոտիկի մեջ։ 2017 թվականի համեմատ 2025 թվականին պետական բյուջեի եկամուտները 135%-ով աճել են։ Այսինքն մի
մի տրիլիոնից ավել աճել են։ Ես հետևում եմ այդ ամեն ինչին։ Բայց այդ փողը որտեղից։ Հասկանալի է։ Այդ փողը որտեղից։ Այդ մի ուղղություն, երկրորդը, այսօր տասնյակ գույքեր վերադարձվում են պետությանը։ Իմ Facebook-յան էջում, որ գրած է հատիկ առ հատիկ, մեկ-մեկ մարդիկ բան են անում, ասում են, «Էս ինչա գրած 3 միլիոնի կամ 4 միլիոն»։ Բա հատիկ, որ ես ասել եմ հատիկ առ հատիկ ամեն ինչը վերադարձվելու է, հատիկ վերադարձում է։ Եվ ավելին շատ իրավական process-ներ ընթացքի մեջ են։ Կառավարության հարաբերությունները դատական համակարգի հետ պետք է չլինեն այնպիսին, որ հնարավոր որոշումների արդարությունը դրվի կասկածի տակ, ասաց վարչապետը։ Ավելի քան 6 ժամ տևած շրջայցի ընթացքում Փաշինյանին ուղղված հարցերը մի քանի տասնյակ էին։ Այդ թվում երևանցիները դիմեցին ավտոտնակները չափամոնտաժելու խնդրանքով, անշարժ գույքի բարձր գներից հայտնեցին իրենց դժգոհությունը, փորձեցին հասկանալ կառավարության քաղաքականությունը դրանց աճը զսպելու ուղղությամբ։ Եղան բազմաթիվ գոհ քաղաքացիներ, այդ թվում առողջապահության ոլորտի աշխատակիցներ, որոնք փոխանցեցին տարեցների գոհունակությունը առողջապահության ապահովագրական համակարգից ու կենսաթոշակների բարձրացումից, իսկ ոմանք էլ պարզապես մոտենում էին լուսանկարվում, քարտեզ կրծքանշան խնդրում։ Նրանց թվում էին վարչապետի հին ու նոր ծանոթները։ Տեսեք ինչ հետաքրքիր քաղաքացիա թորների։ Հետո մեզ խափում ասում է ջահել տղա եմ։ Իմերեթեք։ Ես անունդ ինչ է։ Մարիամ։ Երկարատև շրջայցից հետո շարժվեցին Կարի արտադրամաս, որտեղ պատրաստվում են խորհրդանշական սրտիկով գլխարկները։ Էս Կայս գլխարկներից պատրը։ Բարև ձեզ։ Այս մենք սենց գլխարկ ենք պատվիրել, ես իմ վրա խաբար չկա։ Ունեն են բանի պապիկը, որ թորնի ասում էր ցիլինդրը լավը չի։ Այդ մի դիրասին, բա ինչ տնեմ, ասում էր կեպ կա։ Ավարտին վարչապետն ու թիմակիցները ամփոփեցին ստացած տպավորությունները։ Նախ Փաշինյանն անդրադարձավ մետրոյում Ղարաբաղից տեղահանված կնոջ հետ միջադեպին եւ ներողություն խնդրեց։ Հարգելի Տիկին Մոսյան, ես ձեզնից եւ ձեր որդուց ներողություն եմ խնդրում այն էմոցիաների համար եւ հույս ունեմ, որ առիթ կունենանք նորից մետրոյում կամ որևէ տեղ հանդիպելու ու հանգիստ խոսելու։ Ուղիղ եթերում, այլ ոչ թե տեխնոլոգիաների կիրառմամբ աշխատելը ոչ ցանկալի իրավիճակ է ստեղծում, արտահայտվեց Ալեն Սիմոնյանը։ Վարչապետն էլ անդրադառնալով շենգավիցիների հետ հանդիպմանը եզրափակեց։ Սերը չի ավելացել, որտեղ սերը ավելանալու տեղ չուներ, էներգիան է ավելացել, որով մենք պիտի ծառայենք ձեզ Հայաստանի Հանրապետության այդ ինչ է սկրինշոտ անում։ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Վարդուհի Արզումանյան, լուրեր։